Կտրատում ենք սունկը ոչ շատ մանր կտորներով։ Կարտոֆիլը կտրատել միջին չափի խորանարդիկների տեսքով։ Լավ տաքացած բուսայուղի մեջ տապակում ենք սունկը, համեմելով աղով։ Մի փոքր տապակվելուց հետո ավելացնում ենք գունավոր պղպեղները։ Եվս 2 րոպե տապակելուց հետո կտրատում ենք գլուխ սոխը կիսալուսնաձև, այնուհետև ավելացնում զանգվածին և տապակում եվս 2 րոպե։ Այս զանգվածը հանել առանձին ամանի մեջ և տապակել կարտոֆիլը, համեմելով աղով և կարմիր բիբարով։ Մի փոքր տապակելուց հետո ընդհանուր զանգվածը միացնել իրար։ Խառնել եվս 2 րոպե, ավելացնել կտրատած կանաչին և վերջ։ Բարի ախորժակ։